Բարև ձեզ սիրելի ունկնդիրներ, ինչպես գիտեք, ես էքստրասենս սպառահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդիական աստղաբանությամբ, նայում եմ նեգատիվ էներգիայի մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, երազներ եմ մեկնաբանում, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում, ես Երևանում եմ սիրելիներս, կարող եք դիմեք, եթե չեք կարող այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Ընդհանրապես սիրելիներս, իմ այս բոլոր եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, TikTok-ում միայն փոքր անոնսներ են, եթե ուզում եք ամբողջ ձայնագրությունը լսեք, գրանցվեք իմ YouTube-յան ալիքներում, այնտեղ մի քանի ալիքներ կան, որտեղ տեսահոլովակներ կան բառահոգեբանության, էզոտերիկայի, պայծառատեսության վերաբերյալ, նաև ալիք կա արդեն վեդիական աստղաբանության վերաբերյալ։ Գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք, սիրելիներս, շատ ծիսակարգեր կա, որին դուք կարող եք այդ ծիսակարգերին մասնակցելով նաև ինձ դիեզերքից տված էներգիայից օգտվեք, ուզում եմ, որ այս ինչ որ ձայնագրվում է, իմանաք, որ դրանք պահպանվում են Instagram-ում, YouTube-յան ալիքներում։ Սիրելիներս, այժմ ուզում եմ տեսագուշակություն կատարեմ դեկտեմբեր ամսվա համար, կենդանակերպի բոլոր նշանների տակ ծնված մարդկանց համար, թե ինչ է սպասվում սիրելիներս 2021 թվականի դեկտեմբեր ամսին։ Շատ դեպքերում տարոք կանխատեսում եմ կատարում, այժմ որոշեցի պայծառատեսական կանխատեսում կատարեմ, որովհետև ինձ տված է և տարոքարտերով աշխատել, և ռունաներով աշխատել, և բիոէներգետիկ դաշտից, տիեզերքից նույնից էներգիա վերցնել և ինֆորմացիա ստանալ։ Եվ այժմ փորձում եմ այս բյուրեղաշրջանակի միջոցով կանխատեսում կատարեմ, թե ինչ է սպասվում կենդանակերպի յուրաքանչյուր նշանին 2021 թվականի դեկտեմբեր ամսին։ Այժմ խոսենք խոյերի համար։ Ընդհանրապես սիրելի խոյեր, դեկտեմբեր ամիսը 2021 թվականի լինելու է նոր մտքերի, նոր ծրագրերի տարի, նաև ամիս, նաև հնարավոր է այն ինչ որ ծրագրել եք, այն ինչ որ մտածել եք, այդ գործողությունները սկսելու են իրականանալ, ֆինանսական սֆերայի մեջ է, ձեր պլանները ոնց որ երևում է, որ պետք է քարը քարի վրա դրվի և կամաց հիմքերը ամրանան, այն խոյերը, ովքեր որ աշխատանքի հետ կապված խնդիրներ ունեին, դժվար էր աշխատանք գտնել, դժվար էր ձեր մասնագիտական հատկությունները իրագործել, կամաց կգտնեք ձեր տեղը, նաև կգտնեք այն աշխատանքը, որը ձեզ հաճելի է լինելու, ընդհանրապես 2021 թվականի արդեն տարեվերջը խոյերի համար ոնց որ թռիչքային տրամպլին է սարքում, որպեսզի 2022 թվականին իրենց մտքերը և իդեաները իրագործեն։ Առանձնական հարաբերությունների մեջ սիրելի խոյեր, ընդհանրապես ուշադրություն դարձրեք ձեր
Այդ հարցակողական վիճակը մի քիչ մեղմեք, հատկապես ձեր հարազատների հանդեպ, ձեր սիրեցյալների, ձեր ընկերների հանդեպ, որովհետև հնարավոր է, որ ձեր այդ հարցակողական դրվասկի պատճառով շատ ընկերական հարաբերություններ խզվեն, շատ անձնական հարաբերությունների հետ կապված խնդիրներ ունենաք, իսկ եթե կարողանաք ձեր հարցակողական վիճակը կարգավորել, դա վերաբերվում է հատկապես անձնական հարաբերությունների մեջ, գործնական հարաբերությունների մեջ ինչքան հարձակվող լինեք, այնքան առաջ եք գնալու։ Իսկ անձնական հարաբերության մեջ ընդհակառակը եղեք դիվանագետ, եղեք իմաստուն, որպեսզի խնդիրներ չառաջանան։ Իսկ այն անձնական հարաբերությունները, որ դուք գտնում եք, որ ինքնըստինքյան դարձես պետք չի, հնարավոր է դեկտեմբեր ամսին ավարտ տնեք այդ հարաբերություններին, այդ շփումներին։ Սիրելի խոյեր, ձեր առողջականի հետ կապված կարող է գերլարված իրավիճակ լինի, գլխացավերի հետ կապված խնդիրներ լինի, նաև հնարավոր է շնչուղիների հետ կապված, հնարավոր է ինչ-որ վիրուսային գրիպոզ իրավիճակ լինի հարկուղի հետ կապված, բայց ուժեղ վտանգավոր առողջական խնդիրներ, սիրելիներս, չեմ տեսնում։ Այժմ տեսնենք ինչ է սպասում 2021 թվականի դեկտեմբեր ամսին ցուլ համաստեղության տակ ծնված մարդկանց։ Ընդհանրապես սիրելի ցուլեր, դուք անընդհատ պտտվում եք, շարժվում եք մի կողմից մյուս կողմը, չեք կարողանում կենտրոնանալ, որ ուղղությամբ գնաք, դրա պատճառով անընդհատ ոնց որ դոփում եք նույն տեղում։ Սա վերաբերվում է եւ կանանց եւ տղամարդկանց, հատկապես իրենց գործնական հարաբերությունների մեջ, նույնիսկ չեք կողմնորոշվում մասնագիտական ինչ ուղղություն վերցնեք, լսեք ձեր ներքին ձայնին, գնացեք այն ուղղությամբ, որը գտնում եք, որ ձեր հոգուն, ձեր մտքերին, ձեր ներաշխարհին հոգեհարազատ է։ Եթե դուք անընդհատ այդ դոփելու կարգավիճակով մնաք եւ վախենաք շարժվել, այցեւի էլ ոչ միտեղ չեք գնա, անընդհատ կմնաք նույն ելակետի վրա։ Սիրելի ցուլեր, պետք է կարողանաք մի քիչ ռիսկի դիմեք եւ փորձեք առաջ գնալ։ Եթե առաջ գնաք, խնդիրներ կունենաք։ Գիտեք ինչ, անընդհատ ոնց որ ճաճացած իրավիճակի մեջ եք, դուք կանգնած եք խաշմերուկի մեջտեղ եւ ընտրություններ կան, բայց դուք չեք կարողանում այդ ընտրությունները կատարեք։ Գիտեք, ոնց այս ցեվի մի հատ արակ կա, ուզում եմ դա ցես պատմել, երբ որ ծիութը մտնում են, համ այս կողմն են դնում կարին, համ աջ կողմը, համ ցախ կողմը, եւ այդ ծին չի կարողանում, չի կողմնորոշում աջ կարուց ուտի, թե ցախ կարուց, եւ ինքը սովից մահանում է։ Նման իրավիճակ նաեւ ձեր մոտ է, դուք չեք կողմնորոշվում, աջ գնաք, թե ցախ գնաք, եւ դրա պատճառով կանգնում եք, դոփում եք, իսկ ձեզ համար կանգնելը վտանգավոր է։ Առանց էլ ցուլերը չեն սիրում ադապտացիայի ենթարկվել, փոփոխությունները իրենց համար անընդհատ դեպրեսիոն է լինում, ճգնաժամային է լինում, բայց եթե դուք անընդհատ կանգնած մնաք, դա ավելի մեծ դեպրեսիայի առաջ է ձեզ կանգնեցնելու։ Սիրելի ցուլեր, որոշեք, որ նոր ձեզ համար հաճելի է, որ նոր զգում եք, որ դա ձեզ համար է, այդ ուղղությամբ շարժվեք։ Ի նկատի ունեցեք բնակավարը կարող է լինի ինֆորմատիկայի բնակավար, կարող է եւ ստեղծագործական ինչ-որ ոլորտ լինի, կարող է նաեւ գեղեցիկի հետ կապված ոլորտ լինի, ինչ-որ դիզայներական ծրագրեր, որոշեք եւ առաջ շարժվեք, որովհետեւ անընդհատ տեղում դոփելը ձեզ բերում է գցելու ծանր վտանգավոր իրավիճակի մեջ։
2021 թվականի դեկտեմբեր ամիսը ցույլ համաստեղության տակ ծնված մարդկանց մոտ նաև հասնական հարաբերությունների մեջ է ցույց տալիս կանգնած սառը իրավիճակ։ Գիտեք ինչ, սիրելի ցուլեր, եթե դուք չլսվեք էնտուզիազմով եւ եթե այդ ազնվորությունը ձեր դուրը գալիս է, թե տղամարդ, թե կինարմատ, պետք է անպայման արտահայտվեք։ Եթե ոչ խոսքով, ապա գործով, որովհետև հնարավոր է ձեր թեմից ձեր սիրեցյալ ազնվորությանը ավելի ակտիվ մարդիկ տանեն եւ դա սխալ իրավիճակի մեջ կանգնեք դուք, ոնց որ ձեր նպատակները չկարողանաք իրագործել։ Ակտիվ պետք է լինեք, ձեր սերը, ձեր զգացմունքը պետք է կարողանաք ճիշտ արտահայտել։ Չնստեք, չկանգնեք հեռվում, սպասեք ռոմանտիկ ձևով այդ մարդուն նայեք, բայց չարտահայտեք ձեր այդ էմոցիաները, ինչ որ դուք ուզում եք։ Այն ցուլերը, ովքեր որ ամուսնացած են, խորհուրդ եմ տալիս տան մեջ նույնպես ակտիվ լինել, չմտածեք, որ ամուսնացած եք, ուրեմն այդ բարիերները հաղթահարած եք, որովհետև եթե անտարբեր լինեք ձեր կողակցի, ձեր կնոջ, ձեր ամուսնու նկատմամբ, ապա ձեր ամուսնական հարաբերությունները կարող է խախտվեն, որովհետև անկախ նրանից ընտանիք կա թե չկա, պետք է ընտանիքի մեջ նույնպես ակտիվ լինեք, անընդհատ ապացուցեք, որ դուք սիրում եք տվյալ ազնվորությանը, դուք նվիրված եք տվյալ ազնվորությանը։ Տեսնենք ինչ է սպասվում ցուլերին 2021 թվականի առողջականի հետ կապված, ընդհանրապես սիրելի ցուլեր, ուշադրություն դարձրեք, կարող է ձեր մոտ դեպրեսիա լինի, անքնություն լինի, անընդհատ հոգնածություն եւ էներգիայի բացակայություն լինի եւ այդ էներգիայի բացակայությունը ձեր ամբողջ օրգան համակարգի վրա ազդե, կարող է եւ մաշկի հետ կապված խնդիրներ ունենաք, ալերգիայի ինչ-որ ձևեր սկսեն զարգանալ ձեր մոտ, բայց ընդհանուր առմամբ վախենալու ոչ մի բան չկա։ Այժմ տեսնենք ինչ է սպասում 2021 թվականի եկվորյակ դեկտեմբեր ամսին եկվորյակ համաստեղության տակ ծնված մարդկանց։ Սիրելի եկվորյակներ, գիտեք ինչ, դուք անընդհատ ոնց որ հոգնած կարգավիճակ լինեք, ընդհանրապես ամեն տարեվերջ ավելի այդ էներգետիկան եկվորյակներին ավելի ճնշում է եւ եկվորյակները, քանի որ իրենք եւ ենթագիտակցությունն է զարգացած եւ գիտակցությունը, իրենք դա ավելի սուր ձևով են զգում տիեզերքի ճնշող ուժը, որովհետև փուլը վերջանում է, տարին վերջանում է եւ ավելի ճնշող է լինելու այդ էներգետիկան եւ եկվորյակները ավելի շատ դժվար են տանելու այդ տարվա վերջին ամիսը, որովհետև ցույց է տալիս ցանկանում են բոլոր գործերը ավարտել, ցանկանում են բոլոր գործերը սկսել եւ ոնց որ հոգեկան հիվանդ լինեն, բայց չեն հասցնում։ Կենտրոնացեք, սիրելի եկվորյակներ, ամենակարևոր գործի վրա, որն որ գտնում եք անհրաժեշտ է, որովհետև դուք ընդհանրապես ենթագիտակցություն ունեք, դուք ինտուիցիա ունեք, ջոգեք, հասկացեք, որն է ամենակարևորը եւ կենտրոնացեք այդ ամենակարևոր գործի վրա, որովհետեւ բոլոր գործերը կիսատ չթողնեք։ Եթե ամեն ինչ թողնում եք կիսատ, դուք առողջական խնդիրներ կունենաք։ Ընդհանրապես սիրելի եկվորյակներ, ցույց է տալիս լավ պլաններ, լավ առաջարկություններ, խելացի եղեք, 10 անգամ չափեք, ամեն առաջարկության հետևից մի կվազեք, որը գտնում եք, որ ձեզ համար կարևոր է, այդ գործողությունը կատարեք։ Սիրելի եկվորյակներ, ձեր անձնական հարաբերությունների մեջ նույնպես ցույց է տալիս, որ չեք կողմնորոշվում, որ կողմը գնաք, որովհետև
շրջապատված եք բազմաթիվ մարդկանցով, թե կանայք, թե տղամարդիկ, եւ չեք կարողանում հասկանալ, թե դրանցից որն է ձեզ համար ամենակարևորը եւ ճակատագրականը։ Դա այնպես սիրելի եկվորակներ, վերացրեք ձեր վրայից ամեն մարդու վրա ուշադրություն դարձնելը եւ երբ որ զգում եք, որ այդ մարդու համար ձեր սիրտը ասում է, որ դա այդ անձնավորությունն է, որի հետ դուք պետք է ձեր հարաբերությունները կարգավորեք, այդ անձնավորության հետ ձեր հարաբերությունները առաջ տարեք։ Այն եկվորակները, ովքեր որ ամուսնացած են, խորհուրդ եմ տալիս ուշադիր եղեք ձեր հարազատների հանդեպ, ձեր ամուսնու, ձեր կնոջ, ձեր երեխաների հանդեպ, որովհետև հնարավոր է այդքան վասկը աշխատանքի մեջ ձեր ժամանակ չտա, որ դուք կարողանաք կենտրոնանալ նաև ձեր ընտանիքի անդամների վրա։ Իշքան հնարավոր է կարողացեք ներդաշնակ լինեք, որպեսզի տան մեջը վիճաբանություններ չլինի, տան մեջը խնդիրներ չգոյանա։ Ինչ է սպասվում ձեր առողջականի հետ կապված, սիրելի եկվորակներ, հնարավոր է գլխացավեր, ցավեր նաև սրտամկանի մոտ, դա բայց ոչ թե սրտի հետ կապված խնդիրներ է, այլ ավելի շուտ նևրոզի նախանշաններ է, ընդհանրապես հետևեք եւ առողջ ապրելակերպին եւ հանգիստը կարողացեք բալանսավորել, որպեսզի խնդիրների առաջ չկանգնեք։ Այժմ տեսնենք ինչ է սպասվում սիրելիներս Խեսկեդին համաստեղության տակ ծնված մարդկանց դեկտեմբերի ամսին 2021 թվականին։ Ընդհանրապես սիրելի Խեսկեդիներ, ձեր մոլորակը լուսին մոլորակն է, ուշադրություն դարձրեք լուսինի տատանումների ժամանակ կարող է խնդիրներ առաջանալ, առողջական խնդիրներ, գլխացավեր, ճնշումի հետ կապված բարձրանալ եւ իջնել, սիրելի Խեսկեդիներ, անպայման ձեր տեղերը ձեր մոտ ունեցեք, որովհետև հնարավոր է, որ ակտիվ նման իրավիճակ լինի, հատկապես կապված է խնդիրները ձեր առողջական սիրտանոթային համակարգի հետ եւ ինքնըստինքյան լույսային փուլերն էլ նման ձևով են ազդում, ոնց որ գերհագնազություն, ճնշումի տարօրինակ ձև տատանումներ է ցույց տալիս։ Բայց եթե դեղորայքը ձեր մոտ լինի եւ մի քիչ հանգիստ լինեք, առողջականի հետ կապված այդքան շատ խնդիրներ չեք ունենա։ Սիրելի Խեսկեդիներ, ընդհանրապես ուշադրություն դարձրեք ձեր գործնական հարաբերությունների մեջ, փորձեք բոլորի հետ համագործակցել, որովհետև եթե անընդհատ ասեք ես, դուք կարող եք մնաք մենակ եւ հետագայում չկարողանաք ոչ մի բան մենակության մեջ կատարել։ Ընդհանրապես դեկտեմբեր ամիսը, սիրելի Խեսկեդիներ, տված է, որ դուք պետք է համագործակցեք, իսկ համագործակցությունը կլինի այն ժամանակ, երբ որ դուք բոլորից բարձր չեք գերադասում։ Ընդհակառակը բոլորին լսում եք, բոլորի խորհուրդները ընկալում եք։ Եթե համագործակցեք, ավելի լավ առաջընթաց կունենաք, ավելի լավ առաջխաղացում կունենաք, լավ բաններ կունենաք, որ արդեն 2022 թվականը մտնեք ինչ որ բարձր դաստիճներով, ինչ որ բարձր բարձունքների հասնելով։ Իսկ եթե մենակ ամեն ինչի մեջ գտնեք, որ ամենաառաջինը դուք եք, դուք կմնաք մենակ եւ կունենաք խնդիրներ։ Սիրելի Խեսկեդիներ, ձեր անձնական հարաբերությունների մեջ նույնպես խորհուրդ եմ տալիս դեկտեմբեր ամսին մի քիչ էգոիստ չլինեք, եսասեր չլինեք, մի պահանջեք, որ մենակ ամեն ինչը բոլորը ոնց որ ձեզ են պարտական, ընդհակառակը մի քիչ է դուք սեր, զգացմունքներ, ուշադրություն դարձրեք
ձեր հարազատներին, ձեր ազնական կեսին, ձեր ամուսնուն, ձեր կնոջը, ձեր սիրեցյալին, որպեսզի խնդիրներ չունենա։ Այն խեսկեդիները, ովքեր որ ամուսնացած չեն, խորհուրդ եմ տալիս ձեր հարաբերությունները, որ նոր սկսվում են, ուշադրություն դարձրեք դիմացինին, տեսեք իրեն բացերը, լավ ուսումնասիրեք, որպեսզի ձեր աչքերը փակված չլինեն, որովհետև հնարավոր է, որ անմիջապես այնպիսի էմոցիոնալ բռնկում լինի դեկտեմբեր ամսին, բայց երբ որ դեկտեմբեր ամիսը անցնի, արդեն ձեր աչքերի դեմից վարագույրը, վարտագույն ակնոցները կգնա եւ դուք կզգաք, որ ում որ համարել եք, որ ինքը այն ազնվորությունն է, որի հետ պետք է ձեր հարաբերությունները շարունակեք, կարող է մեծ հիասթափություն ապրեք, լավ ուսումնասիրեք, նոր որոշում կայացրեք։ Այսքանը խեսկեդիների համար։ Այժմ տեսնենք ինչ է սպասում 2021 թվականի դեկտեմբեր ամսին այրուց համաստեղության տակ ծնված մարդկանց։ Ընդհանրապես սիրելի այրուձներ, ձեր գործնական հարաբերությունների մեջ նոր որակ է մտնելու, նոր նպատակներ, նոր ծրագրեր, նոր առաջարկություններ, հնարավոր է ինչ-որ դասընթացներ գնաք կամ արդեն այդ դասընթացները ավարտեք, որը ձեզ հնարավորություն կտա նոր գործար կատարել, նոր բնակավար մտնել, նոր կոլեկտիվ մտնել։ Ընդհանրապես ցույց է տալիս դեկտեմբեր ամիսը, սիրելի հայրուզներ, ձեզ համար լինելու է ոնց որ նոր էներգետիկա ստանաք, ոնց որ քնած վիճակից ինչ-որ դոփինգի պես դիեզերքը ձեզ էներգիա է տալիս, ձեր աչքերը բացվում է եւ հասկանում եք, որ կյանքը կա եւ այդ կյանքի մեջ դուք տեսնում եք, որ այդ կյանքը մենակ ուրիշների համար չէ, նաև ձեզ համար է, սիրելի այրուզներն, ոնց որ քնած կենտանին այրուզը, որ արթնանում է, աչքերը բացում է ու արդեն գիտե, որ ինքը շատ հնարավորություններ ունի ստանալու, նման իրավիճակ է լինելու ձեր մոտ, սիրելի այրուզներ, ուշադրություն դարձրեք այն ինչ որ կապ դիեզերքը ձեր դեմ դնում է, դուք կարողացեք այդ դիեզերքի տված հնարավորությունները ճիշտ օգտագործել։ Լավ առաջարկություններ կա, հնարավոր է ինչ-որ փաստաթղթային հարցերի լուծում, կարող է բանկային պրոցեսների հետ կապված հարցերի լուծում լինի, կարող է փաստաթղթային ինչ-որ միգրացիոն համակարգի հետ կապված խնդիրներ լինի, այդ խնդիրները կամ լուծում կգտնի կամ կսկսե ընթացքի մեջ մտնել։ Ընդհանրապես դեկտեմբեր ամիսը սիրելի այրուզներ ձեր գործնական հարաբերությունների մեջ դրական լիցքեր է բերելու։ Սիրելի այրուզներ ձեր անձնական հարաբերության հետ կապված Ընդհանրապես այն առյուծները, ովքեր որ ամուսնացած են, ցույց է տալիս, որ իրենց ընտանիքի մեջ ոչ մի խնդիրներ չի ցույց տալիս, եթե ինչ-որ չհասկանալու գծեր կար, չհասկանալու ինչ-որ եզրեր, եզրույթներ կար, դեկտեմբեր ամսին դրանք հաշտվելու են, հատկապես դեկտեմբեր 25-ից հետո ավելի ոնց որ խաղաղության աղավնին մտնելու է ձեր տունը եւ դուք այդ ամանորյա օրերը անցկացնելու եք ձեր սիրելիների հետ, ձեր երեխաների, ձեր ամուսնու, ձեր կնոջ հետ։ Այն այրուզները, ովքեր որ ամուսնացած չեն, ընդհանրապես ցույց է տալիս, որ իրենց որսը կգտնեն ոչ միայն գործնական ոլորտում, այլև իրենց համապատասխան որսը կգտնեն նաև անձնական ոլորտում եւ ինչ որ պետք է գտնեն, դա երկարատև հարաբերություն է, ոչ թե ուղղակի ֆլիրտ։ Սիրելի այրուզներ, ինչ է սպասում ձեզ առողջականի հետ կապված, ուշադրություն դարձրեք այժմ հետ կապված խնդիրներ չունենաք,
Կարող է պատահի գլխացավեր, գլխաբդույթներ լինի, հիմնականում ցույց է տալիս, որ խոցելի կլինի դեկտեմբեր ամսին այրուն համակարգը, կարող է հեմոգլոբինի հետ կապված խնդիրներ, այրան միկրոէլեմենտի հետ կապված խնդիրներ, եթե թեթևակի զգում եք, որ խնդիրներ կա, հոգնածություն կա, գլխացավեր կա, դեմքի հետ կապված, մաշկի հետ կապված խնդիրներ, դա մազի հետ կապված խնդիրներ, դա ցույց է տալիս այրան հետ միկրոէլեմենտների կապված խնդիրներ, անպայման բժշկի հետևեք, եթե անհրաժեշտ է տվեք այդ անալիզները, որպեսզի բարդությունների առաջ կանգնեք։ Այսքանը սիրելի հայրուզներ։ Այժմ տեսնենք ինչ է սպասվում դեկտեմբեր ամսին 2021 թվականին կույս համաստեղության տակ ծնված մարդկանց։ Սիրելի կույսեր, ընդհանրապես ցույց է տալիս, որ ավելի է ակտիվանալու ձեր ֆինանսական ոլորտը, ձեր բոլոր ունակությունները սկսելու են գնահատվել, այն կույսերը, ովքեր աշխատանք ունեն, ցույց է տալիս, որ դեկտեմբեր ամիսը այնպես արդյունավետ է լինելու, որ իրենք իրենց կարիերայի մեջ աճ են ունենալու, նոր առաջարկություններ է լինելու, ընդհանրապես իրենք շատ հմուտ են եւ ավելի են հմտություն ձեռք բերելու, իսկ այդ հմտությունը ինքնըստինքյան գնահատվելու է պաշտոնի բարձրացման հետ կապված, նաև ֆինանսական ինչ-որ դիվիդենդներ է բերելու այդ ձեր հմտությունը, այն կույսերը, ովքեր աշխատանքի հետ կապված խնդիրներ ունեին, առաջարկություններ կլինեն, հատկապես դեկտեմբեր ամսի 12-ից հետո ոնց որ դարբասները բացվի ու ֆինանսական պատոկ, ֆինանսական հոսանք է մտնելու սիրելի կույսեր ձեր կյանքի մեջ։ Ինչ է սպասվում կույսերի անձնական հարաբերությունների մեջ, թե տղամարդ, թե կանայք, սիրելի կույսեր, ցույց է տալիս շատ ռոմանտիկ հարաբերությունների սկսվել, վեբ էմոցիաներով լցված ամիս է լինելու, ծաղիկներով, նվերներով, հաճելի ժամանակահատված անցկացնելու ժամանակահատված է լինելու, ընդհանրապես իսկ այն կույսերը, ովքեր որ ամուսնացած են, այդ էմոցիաներով լցված է լինելու նաև իր ընտանիքը, անկախ նրանից տղամարդ է, թե կին է, տան մեջ լինելու է ներդաշնակ իրավիճակ, իրար հասկանալու են, ընդհանրապես կույսերը սիրում են, որ տան մեջ ամեն ինչ ճիշտ տեղը տեղին լինի, որ ամեն ինչ օրինաչափ գեղեցիկ լինի եւ դեկտեմբեր ամիսը նման իրավիճակ է լինելու է։ Սիրելի կույսեր, ինչ է սպասվում ձեր առողջականի հետ կապված։ Ուշադրություն դարձրեք ձեր կողորտ թոհ-բրոխներ համակարգին, հնարավոր է այս սուր ինֆեկցիաներ, նույնիսկ հնարավոր է այս կովիդի վիրուսը, անպայման այս թագավարանգի վիրուսը, սիրելիներս անպայման պատվաստվեք, որովհետև խնդիրներ է ցույց տալիս, որպեսզի բարդության առաջ կանգնեք։ Եթե պատվաստված լինեք, խնդիրներ չեք ունենա։ Նաև ուշադրություն դարձրեք չմրսեք, որով չնայած սա մրսելու հետ չի կապված, հիմնականում ինչ-որ վիրուսային հիվանդություն է ցույց տալիս, կամ պատվաստված եղեք, կամ ձեր դեմքերը փակված եղեք, որպեսզի խնդիրներ չառաջանան։ Այսքանը կույս համաստեղության տակ ծնված մարդկանց։ Այժմ տեսնենք ինչ է սպասվում 2021 թվականին կշեռք համաստեղության տակ ծնված մարդկանց դեկտեմբեր ամսին։ Սիրելի կշերտներ, ձեր մոտ ցույց է տալիս մասնագիտական բում, գիտեք ինչին ձեր ձեռը գցում եք, դա կարողանում եք ծաղկացնել եւ առաջ տանել։ Ձեր ներքին ձայնը ձեզ ճիշտ ձևով ուղղորդում է, ընդհանրապես կշերտների ինտուիցիան շատ է զարգացած, նայեք ձեր ներքին ձայնին, նայեք ձեր երազներին, իրենք ձեզ ճիշտ ուղղության առաջ են կանգնեցնելու, որակական հատկություններ է բարձրանալու, մասնագիտական հատկություններ է բարձրանալու, ընդհանրապես ձեր էներգիան որ
ամեն տեղից հոսելու է, դուք կարողանալու եք ձեր խարիզմայով, ձեր գեղեցկությամբ ամեն ինչ հաղթահարել, նաև ձեր խելքով եւ ձեր մտքով։ Դեկտեմբեր ամսին ձեր թեմը նոր էջեր է բացվելու գործնական հարաբերությունների մեջ, նաև պայմանագրեր կարող եք ընկեք, հնարավոր է դրսի ինչ-որ կամպանիաների հետ կապված փաստաթղթային ինչ-որ իրավիճակ է լինելու եւ դա ձեզ մեծ հաջողություն է բերելու։ Ընդհանրապես սիրելի կույսեր ցույց է տալիս ձեր ֆինանսական ոլորտի մեջ բարձրանալ, ոչ թե կամաց բարձրանալ, այլ թռիչքային բարձունք է լինելու։ Նաև հնարավոր է ինչ-որ բանկերի հետ կապված խնդիրներ, որ կարող է եւ լուծվեք, կարող է եւ ինչ-որ վարկային ծրագրերից օգտվեք, որը նույնպես ձեզ համար դրական լուծում է լինելու։ Ինչ է սպասվում կշերտներին իրենց անձնական ոլորտների մեջ, ընդհանրապես կշերտները իրենք անկան խարիզմա ունեցող անձնավորություններ են, թե տղամարդիկ եւ թե կանայք, ցույց է տալիս, որ լինելու են ուշադրության կենտրոնում, այն կշերտներն, ովքեր որ ամուսնացած են, իրենց տան մեջ ներդաշնակություն է, սեր է, ամեն ինչ կշերտները իրեն կարողանում են, եթե ինչ-որ ծայրեր կան, ինչ-որ չհասկանալու իրավիճակներ կան, իրեն կարողանում են լուծել, ամեն ինչը հարթել, այն կշերտներն, ովքեր որ ամուսնացած չեն, իրենց մոտ կարող է նոր հարաբերություններ լինի, բայց այդ նոր հարաբերությունները կարճատև չի լինելու, որովհետև կշերտները թեթևամիտ չեն, եթե իրենք նոր հարաբերություններ են ստեղծում, այդ հարաբերությունները լինելու է երկարատև։ Սիրելի կշերտներ, դուք նույնպես ուշադրություն դարձրեք ձեր առողջականի հետ կապված, հիմնականում ցույց է տալիս հնարավոր է գերլարված էմոցիոնալ վիճակ լինի, որի պատճառով ոնց որ ձեր իմունիտետը կարող է մի քիչ թուլանա եւ վիրուսները ազդեն։ Եվ պատվաստում կատարեք, նաեւ կարողացեք ձեր հանգիստը եւ ձեր աշխատանքը ճիշտ համագործակցել, բարձրացրեք ձեր իմունիտետը, դա կարող է լինի ցիտրուսների, վիտամինների օգտագործելով, որպեսզի խնդիրներ առաջ չկանգնեք, հիմնականում ոչ մի վտանգավոր խնդիր ցույց չի տալիս։ Այժմ տեսնենք ինչ է սպասվում 2021 թվականի դեկտեմբեր ամսին կարաչամաստեղության տակ ծնված մարդկանց։ Ընդհանրապես սիրելի կարիճներ, գործնական նոր հարաբերություններ, նոր հնարավորություններ, նոր մտքեր եւ իդեաներ են լինելու, գիտեք ինչ, ոնց որ կարիճների համար այնպիսի իրավիճակ լինի, որ ասում եմ, ոնց որ մորիցս նոր եմ ծնվել, այդպիսի իրավիճակ, որ իրեն թվում է, թե ինքը նոր է ծնվել, այդքան էներգիա է ունենալու, որ կարողանալու է ամեն ինչ հասցնել, ամեն ինչ կատարել։ Սիրելի կարիճներ, ընդհանրապես խորհուրդ եմ տալիս, ոչ մեկին մի քավադացեք ձեր գործնական հարաբերությունների մեջ, լսեք միայն ձեր ներքին ձայնին, որովհետև հնարավոր է ձեզ կողքը այնպիսի մարդիկ լինեն, որ այդ մարդկանց հետ պետք չէ ոչ մի գործարքների մեջ մտնել։ Լսեք ձեր ներքին ձայնին, որը ձեզ տված է, սիրելի կարիճներ, որպեսզի սխալ գործողություններ չկատարեք։ Ընդհանրապես այնքան շատ է գործարքներն ու գործողությունները, կարող է շփոթման առաջ կանգնեք։ Ոչ մեկին մի լսեք, որովհետև կողքից կարող է այնպիսի մարդիկ լինեն, ովքեր որ ձեզ ոչ թե բարեկամեցող են, այլ ընդհակառակը թշնամիներ են, չարեկամեցողներ են, կարող է ձեզ սխալ ուղղությամբ տանեն, որպեսզի չշփոթվեք, չկանգնեք ֆիասկոյի առաջ, լսեք ձեր ներքին ձայնին։ Ինչ է սպասվում կարիճներին իրենց անձնական հարաբերությունների մեջ, ընդհանրապես սիրելի կարիճներ, ովքեր որ ամուսնացած են,
հնարավոր է ընտանիքի մեջ երեխայի ծնունդ լինի կամ երեխայի հետ կապված ինչ-որ գործարքներ կարող չէր կատարվել, կարող է երեխան ինչ-որ ինստիտուտ է ընդունվելու, մանկապարտեզ, դպրոց, ընդհանրապես ցույց է տալիս նաև երեխայի գործերի հետ կապված առաջխաղացումներ։ Սիրելի կարիճներ, ընդհանրապես ցույց է տալիս, որ դեկտեմբեր ամիսը ձեր տան մեջը վտանգավոր չի լինելու, խոցելի չի լինելու, ուղղակի ուշադրություն դարձրեք թե կանայք, թե տղամարդիկ, ձեզ մի ցույց տվեք շատ վտանգավոր որպես մարդ, ոնց որ անընդհատ ձեր աչքը դուսը, որպեսզի խնդիրների առաջ չկանգնեք, խանդի տեսարաններ չառաջացնեք, որովհետև այդ խանդի տեսարանները հետո դժվար կլինի հարթել։ Այն կարիճները, ովքեր որ ամուսնացած չեն, այդ կարիճներին նույնպես խորհուրդ եմ տալիս, եթե նոր սկսված հարաբերությունները, այդ հարաբերություններին ուշադիր նայեք, ոչ թե մատների արանքով նայեք, որովհետև հնարավոր է այդ հարաբերությունները, այդ մարդիկ լավ անձնավորություններ էին, որ տիեզերքը ձեզ ուղարկել է, բայց ուղղակի դուք կարող է չհասկանաք և ճակատագրական սխալ կատարեք, շատ ուշադիր եղեք, լսեք ձեր սրտի ձայնին։ Առողջականի հետ կապված սիրելի կարիճներ, ուշադրություն դարձրեք, հնարավոր է ինչ-որ բուժման պրոցեսների մեջ դեղերի հետ կապված կամ սխալ բուժումի հետ կապված խնդիրներ լինի, կամ այդ դեղերը շատ օգտագործելու հետ կապված խնդիրներ լինի, ոնց որ չափից շատ բուժում ստանաք ու խնդիրների առաջ կանգնեք։ Ընդհանրապես դեղերն օգտագործելուց ուշադիր եղեք, որովհետև ցույց է տալիս, որ դեղերի հետ կապված կարող է կամ ալերգիկ ինչ-որ իրավիճակ լինի, կամ սխալ բուժման պատճառով խնդիրների առաջ կանգնեք։ Նաև չափավորեք ալկոհոլը և ծխախոտը, նաև եթե ինչ-որ կապեր ունեք թմրանյութերի հետ, նույնպես չափավորեք, որովհետև հնարավոր է նման խնդիրներ առաջանան։ Այժմ տեսնենք ինչ է սպասվում աղեղնավորներին 2021 թվականի դեկտեմբեր ամսին։ Սիրելի աղեղնավորներ, ձեր ցույց է տալիս, որ դուք ոչ թե երկու ձեռք եք ունենալու, այլ մի քանի ձեռք եք ունենալու և ամեն ձեռքով շատ բաների եք հասնելու, ոնց որ վերևից բերք է թափվում և դուք այդ բերքերից կարողանում եք օգտվել և օգտվելու եք, բացվելու է ձեր դեմ նոր ճանապարհներ, նոր հնարավորություններ, անընդհատ ֆինանսական ինչ-որ գործարքներ, ֆինանսական գործողություններ, հնարավոր է աշխատավարձի բարձրացում, հնարավոր է նույնիսկ աշխատանք ոչ թե ձեր երկրի տարածքում, այլ ձեր երկրից դուրս է լինելու, խորհուրդ եմ տալիս այդ առաջարկությունը ընդունեք, որովհետև եթե հատկապես նոր տարուց հետո դուք գնաք այդ գործարքին երկրից դուրս, դա ձեզ մեծ գումար է բերելու, մեծ հնարավորություններ է ձեր դեմը բացելու։ Սիրելի աղեղնավորներ, ձեր անձնական հարաբերությունների մեջ այն աղեղնավորները, ովքեր որ ամուսնացած չեն, նույնպես իրենց մոտ հնարավորություն է ստեղծվելու, որ իրենք անընդհատ տեսնում են, որ կա համապատասխան մարդ, կա համապատասխան տղա կամ աղջիկ, ուշադիր եղեք, այստեղ չի կարելի բոլորի վրա դնել ձեր խաղաքարը, որովհետև հնարավոր է նման դեպքում դուք պարտվեք, կարողացեք ճիշտ ընտրություն կատարեք, որպեսզի ձեր էներգետիկան ոչ թե հազարած սխալ մարդու վրա գնա, այլ ճիշտ անձնավորության վրա գնա, որպեսզի դեկտեմբեր ամիսը ձեզ համար անձնական հաջողություն բերե, ոչ թե ընդհակառակը կանգնեք կոտրած դաշտակի կողքը։ Այն աղեղնավորները, ովքեր որ ամուսնացած են, իրենց տան մեջ լինելու է իդեալական վիճակ, տան մեջ հնարավոր է ինչ-որ ֆինանսական լավ ձեռքբերումներ լինի,
կարող է եւ շատ երկար սպասված կահույք է գալիս, տան փաստաթղթեր է լինելու, ավտոմեքենայի փաստաթղթեր է լինելու, ուրախանալու եք։ Սիրելի աղենավորներ, ձեր առողջականի հետ կապված ուշադրություն դարձրեք, կարող է կոտրվածքներ լինի, վթարներից հեռու մնացեք, բացի դրանից ցույց է տալիս սիրելի աղեղնավորներ, խնդիրներ կարող է լինի ձեր էնդոկրին համակարգի հետ, հատկապես տեսնում եմ վահանաձև գեղձի հետ, դա կարող է եւ կոկորտի հետ կապված խնդիրներ լինի, նաեւ կարող է վահանաձև գեղձի հորմոնների հետ կապված խնդիրներ լինի, անպայման նման դեպքում դիմեք բժիշկի։ Այժմ տեսնենք ինչ է սպասում 2021 թվականին Աջեղջուր համաստեղության տակ ծնված մարդկանց դեկտեմբեր ամսին։ Սիրելի աջեղջուրներ, ընդհանրապես դուք ոչ չեք սիրում փոփոխությունը ձեզ անընդհատ դեպրեսիայի մեջ է գցում, ընդհակառակը դեկտեմբեր ամսի բոլոր փոփոխությունները ինչ որ լինելու են իօգուտ ձեզի։ Կարող է տան հետ կապված խնդիրներ լուծվեն, փաստաթղթի հետ կապված խնդիրներ լուծեն, աշխատանքի մեջ որ խնդիրներ կար, որ ձեզ թվում է, որ այդ խնդիրները չեն լուծվելու, կուտակված ոնց որ կծիկ լինի, կաբեր լինի, չէր լուծվում, դրանք բոլորը բացվելու են եւ դուք շունչ եք քաշելու, ոնց որ երկրորդ շունչ է բացվելու սիրելի աջեղջուրներ դեկտեմբեր ամսին, բայց այդ շուրջը չի լինելու կարճատև, դա շարունակվելու է, մտնելու եք 2022 թիվ, արդեն լավ շնչելով, լավ ֆինանսական հաջողություններ ունենալով, ոնց որ անընդհատ նոր բարձունքներ հաղթահարելով։ Ինչ է սպասվում աջեղջուրներին իրենց անձնական հարաբերությունների մեջ, ընդհանրապես աջեղջուրները չեն սիրում ոչ մեկի հետ կիսվել, իրենք միշտ իրենց հարցականները ներս են գցում, սիրելի աջեղջուրներ, ընդհանրապես նկատի ունեցեք, որ ձեր տանանտանները ձեզ հարազատ են, շատ չի կարելի ամեն ինչ մենակ ձեր մեջ պահել, կիսվեք նաև ձեր տանանտանների հետ, ամուսին է, կին է, երեխաներ է, իրենք ձեզ կհասկանան դեկտեմբեր ամսին եւ երբ որ դուք կիսվում եք ինքնըստինքյան դուք ոնց որ ձեր ծանր բեռը ձեր ուսերի վրայից գցում եք։ Սիրելի աջեղջուրներ, ձեր անձնական հարաբերությունները, ովքեր որ ամուսնացած են, ձեր անձնական հարաբերությունները ոնց որ նոր շեմ է բացելու ձեր դեմ, դուք հասկանալու եք, որ ձեր կեսը, ձեր հարազատը իրոք ձեզ հարազատ է, ոնց որ նոր սիրային էներգիա է մտնելու ձեր տան մեջ, հասկանալու եք, որ գնահատված եք եւ սիրված եք։ Այն աջեղջուրները, ովքեր որ ամուսնացած չեն, իրենք ընդհանրապես այս դեկտեմբեր ամսին ոնց որ չեն էլ պատրաստվում ինչ-որ գործողություններ կատարել, իներտ սպասող կարգավիճակի մեջ են, իրենց մոլորակը Սատուրն մոլորակն է, մինչև պտտվի, շարժվի, ինչ-որ մտածեն, թե այդ մարդու հետ արժե գործողություն կատարել, դեկտեմբեր ամիսը կանցնի։ Դեկտեմբեր ամսին չամուսնացած աջեղջուրների մեջ մոտ կան էլ մեծ կարևոր փոփոխություններ չեմ տեսնում։ Այ 2022 թվականի կեսերին չամուսնացած աջեղջուրների մոտ լավ փոփոխություններ է լինելու։ Ինչ է սպասվում առողջականի հետ կապված, ընդհանրապես սիրելի աջեղջուրներ, ուղղակի հնարավոր է մտածմունքներ, դեպրեսիաներ, որի հետ կապված կարող է եւ ալերգիկ իրավիճակ լինի, նաեւ հնարավոր է գլխացավեր լինի, բայց եթե դուք կիսվեք ձեր հարազատների հետ, նման խնդիրներ չեք ունենա, անընդհատ մակուրոտի եղեք,
թեթևակի ֆիզիկական վարժություններ եւ ձեր կողքին թող լինեն միայն այն մարդիկ, ովքեր ձեր հարազատ են, այն մարդիկ, ովքեր որ թունավոր էներգետիկա ունեն, նման մարդկանց ինչքան հնարավոր է հեռուվանեք, որպեսզի ձեզանից ձեր էներգետիկան չտանեն։ Այժմ տեսնենք ինչ է սպասում ջրոցներին 2021 թվականի դեկտեմբեր ամսին։ Սիրելի ջրոցներ, դուք ձեր տարերքը օդն է, ընդհանրապես դեկտեմբեր ամիսը ձեր համար լինելու է բարեհաջող ամիս, ֆինանսական ոլորտում կարող է նոր ծրագրեր, կարող է եւ դուք նոր գումարներ տնեք ձեր ծրագրերը իրականացնելու համար եւ այդ ներդրումը լինելու է ճիշտ ներդրում, խորհուրդ եմ տալիս, եթե նման հնարավորություններ կա, արեք, որովհետև հետագայում այդ ներդրումը ձեզ հետագայում մեծ ֆինանսական հաջողություն է բերելու։ Սիրելի ջրոցներ, 2021 թվականը ձեր ֆինանսական հարաբերությունների մեջ նոր լիցք է մտցնելու, նոր մարդիկ, նոր համագործակցություն, նոր իդեաներ եւ անընդհատ դուք ոնց որ լինելու եք ուշադրության կենտրոնում եւ կատարեք ձեր աշխատանքը ճիշտ, կատարեք ձեր նպատակներն ինչ որ դրել եք, դրանք ճիշտ կատարեք, ավելի բարձր ավելի եք գնահատվելու, մի նայեք մատների արանքով, մի զլացեք, եթե ձեր գործողությունները ճիշտ կատարեք եւ պաշտոնի բարձրացում կարող է լինի, եւ հնարավոր է դուք ձեր սեփական աշխատանքը ունենաք։ Լավ է լինելու ջրոցներին դեկտեմբեր ամսին 2021 թվականի այն ջրոցները, ովքեր որ աշխատանք չունեն, հնարավոր է իրենց այնքան առաջարկ կա, որ իրենք չկողմնորոշվեն, թե որ ընտրեն։ Սիրելի ջրոցներ, ձեր անձնական հարաբերությունների մեջ այն ջրոցները, ովքեր որ ամուսնացած են, խորհուրդ եմ տալիս ձեր ընտանիքին ուշադրություն դարձրեք, ձեր բառերին, ձեր խոսքերին ուշադրություն դարձրեք, որովհետև հնարավոր է թեթևակի սխալ բառ, սխալ գործողություն եւ խնդիրներ առաջանա, որը հետագայում շատ դժվար լինի այդ խնդիրները լուծելը, այդ հարցականները լուծելը, ուշադիր եղեք, շատ նվիրված եղեք, ձեր ամեն բառին, ամեն քայլին ուշադրություն տվեք։ Եթե դուք ուշադիր լինեք, ոչ մի խնդիրներ, ոչ մի խոչընդոտ չի առաջանա։ Այն ջրոցներ, որ ամուսնացած չեն, ընդհանրապես սիրելի ջրոցներ ցույց է տալիս, որ ձեր 4 կողմը այնպիսի մարդիկ գտնվում, որ պետք է կարողանաք ճիշտ ընտրություն կատարել, որովհետև կան մարդիկ, որոնք որ իրոք ձեզ համար են նախատեսված ճակատագրով, նաև մարդիկ, որոնց մտքերը ավելի շատ թեթևաբարո մտքեր են, մի նայեք այդ մարդկանց դեմքին, պատկերին, արտաքին, նայեք այդ մարդկանց ներքին էությանը, որպեսզի չսխալվեք, որովհետև հատկապես փայլուն ինչ որ այդ ծածկի տակ հնարավոր է վտանգավոր ազնվորություն լինի, իսկ այն մարդը, ով որ այդքան շքեղ տեսք չունի, դրա հետևում ավելի լավ մարդ է կանգնած, կայացած ազնվորություններ են կանգնած, չվազեք ձեր տեսողական խաբկանքի հետևից, մարդու ներաշխարը նայեք եւ տեսեք, ով որ լավ ազնվորություն է, նրա հետ կատարեք ձեր հարաբերությունները, սխալ ընտրության առաջ չկանգնեք, որպեսզի հիասթափության առաջ չկանգնեք։ Ինչ է սպասում ջրոցներին իրենց առողջականի հետ կապված, սիրելի ջրոցներ, ուշադրություն դարձրեք ձեր
երիկամային համակարգին, միզասերական օրգանների հետ կապված հնարավոր է խնդիրներ լինեն, նաև հնարավոր է ինչ-որ բուժման պրոցեսներ, դեպի առողջացման պրոցեսներ լինեն, ուշադրություն դարձրեք սիրելիներս ձեր միզասերական օրակարգին, որպեսզի չմրսեք, վիրուսներ չլինեն, որպեսզի խնդիրների առաջ չկանգնեք, հիմնականում խոցելի մասը տեսնում եմ այդ օրգան համակարգը։ Այժմ տեսնենք ինչ է սպասվում ցուք համաստեղության տակ ծնված մարդկանց դեկտեմբեր ամսին 2021 թվականին։ Սիրելի ծնկներ, Ընդհանրապես դեկտեմբեր ամիսը լինելու է ձեր կորձնական հարաբերությունները լինելու են ոչ թռիչքային, բայց ստաբիլ բարձրանալու միտումներ է ցույց տալիս։ Նոր առաջարկներ կարող է լինեն, նոր դասընթացներ կարող է լինեն, նոր մարդկանց հետ համագործակցություն կարող է լինի, դուք ինտուիցիա ունեք, դուք ճիշտը սխալից կարողանում եք չջոկել, լսեք ձեր ներքին ձայնին, որովհետև շատ են լինելու առաջարկությունները, կարողանաք ճիշտ ուղղությամբ գնաք։ Այն ծնկները, ովքեր որ աշխատանքի հետ կապված խնդիրներ ունեն, բացվելու է ճանապարհը եւ իրենք աշխատանք գտնելու են, առաջարկություններ ստանալու են։ Այն սիրելի ծնկներ, ձեր անձնական հարաբերությունների մեջ ծնկները իրենք ռոմանտիկ անձնավորություններ են, ծնկները լավ մարդիկ են, թե կանայք, թե տղամարդիկ, նվիրված իրենց կեսին, իրենց երեխաներին, իրենց ամուսնուն, իրենց կնոջը, ընդհանրապես տան մեջ էլ եթե ինչ-որ խնդիրներ կար, հիմնականում կապված ֆինանսականի հետ, հիմնականում կապված հարազատների հետ, հարաբերությունների հետ, այդ բոլոր հարաբերությունները լուծվելու են, հարթվելու են, ոչ մի վտանգավոր եզրեր, վտանգավոր բացթողումներ չի լինելու։ Սիրելի ծնկներ, ովքեր որ ամուսնացած չեն, ընդհանրապես դեկտեմբեր ամիսը լինելու է լավ հարաբերությունների ոնց որ ամիս, նույնիսկ եթե դուք նոր զույգեր եք, նոր եք սկսել ձեր հարաբերությունները, ավելի լավ եք մեկդ մեկիդ ճանաչելու, ավելի լավ եք մեկդ մեկիդ հասկանալու, ընդհանրապես ամրանալու են նաև ոչ ամուսնական այդ կապերը։ Սիրելի ծնկներ, ինչ է սպասվում ձեզ առողջականի հետ կապված, ուշադրություն դարձրեք սիրելի ծնկներ, հատկապես ցույց է տալիս խնդիրներ արթրիտի, ռևմատոիդ արթրիտի, հոդացավերի հետ կապված, ընդհանրապես ձեր ուշադրություն դարձրեք ձեր մկանային համակարգին, ողնաշարին, որովհետև ցույց է տալիս ոսկրային մկանային ցավեր։ Մի պաղեցրեք, նաև եթե նստակյաց ինչ-որ աշխատանք է, անպայման զբաղվեք ֆիզկուլտուրայով։ Այսքանը սիրելիներս, ինչ է սպասվում ձեզ բոլորիդ դեկտեմբերին 2021 թվականին։ Սիրելիներս, իմ այս ուղիղետերները պաշտպանվում են իմ յութուբյան ալիքում, գրանցվեք, որպեսզի անընդհատ չգրեք, մեզ ինչ է սպասվում, այսքանը սիրելիներս, հաջողություն, ցտեսություն։